Համացանցում հայտնվել են կադրեր, որոնցում դերասանուհի բլոգեր Մագա Հարությունյանը հայտնվել է վթարի ենթարկված մեքենայում։ Մագան արյան մեջ է, թերևս այս կադրերը նկարահանման հրապարակից են։ Հավելենք, որ օրերս Մագան նկարահանվել է Կարեն Ասլանյանի տեսահոլովակում։ Նրանք պարբերաբար սթորիներ էին ներկայացնում նկարահանման ընթացքից։ Դուրեր էին պտտվել, որ Մագան և Կարենը ամուսնացել են։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։